Աշխի ցանկերդ քես թողել, հա։ Համարտուր ես քես կզանգեմ։ Ազատ, ես քես չեմ տեսել ու մենք չենք հանդիպել։ Ես չեմ կարող անգերոջս խափեմ։ Ինչ արի քոնջերի մեջ։ Վարդ, ի՞նչ կա, նորմալ է ամեն ինչ։ Գայնեն ի՞նչ անում։ Գայնեն դեռ տանը չի։ Ոնց, ես ժամը քես առաջ հետո խոսեցի, ասես գնում եմ տուն։ Ապե լավ, դու էլ մի արի։ Եկավ ստեղ ես ելնում եմ։ Բարձվում է բաներ կա, որ դու չես ասել։ Ու դրանք իմ համար շատ կարևոր են։ Գայ։ Կներեք, մենք ծանոթ ենք։ Չես հիշում ինձ։ Ինչ ա ապրել, քթար են գերեհուդ։ Հա, փախել է ինչ-որ մեկի հետ։ Անկախ խնդրում եմ, կոգնես դուրս գամ այստեղից, ես պետք ա գնամ։ Ուր ես գնում։ Կոր գիտի։ Հենց այդ է, չգիտի ու չեմ էլ ուզում իմանալ։ Խնդրում եմ։ Մերի։ Անկախ խնդրում եմ, կոգնես դուրս գամ այստեղից, ես պետք ա գնամ։ Ուր ես գնում։ Կոր գիտի։ Հենց այդ է, չգիտի ու չեմ էլ ուզում իմանալ։ Խնդրում եմ։ Մինովը բան չեմ չհասկացա։ Ուղղակի ուզում եմ գնամ այստեղից, էլ չեմ ուզում մնամ այստեղ մեջ։ Կոգնես։ Ես քեզ օգնեմ։ Խնդրում եմ։ Էլի վիճել եք։ Մենք երբ չենք վիճում։ Դե ագորի բնավորությունը իմանալով տենց բաներ լիքը կարան լինեն։ Բայց այ դու կարաս փոխես այդ ամեն ինչը։ Ես չեմ ուզում ոչ մի բան փոխեմ։ Խնդրում եմ, օգնի ինձ դուրս գամ այստեղից։ Okay, ինձ 2 րոպե կարաս, դաս տեսնեմ ինչ կարող եմ անել։ Okay. Խնդրում եմ։ Okay. Սպասելու եմ։ Սրանցը տաշկիստեր շուշուտ գանքա։ Չեք նենում տղեն խարնա։ Մի աշկը մեկին ակպե են մեկն են մյուսին։ Հանկա ինչ հեղ է։ Կորես չգիտեմ դու ինչ ես արել աղջկա է։ Բայց Մերին իզնից խնդրում է, որ օգնեմ իրան հանում դուրս աստնից։ Դու ունես 10 րոպե ժամանակ այդ աղջկա սիրտը շահելու համար։ Կոր 10 րոպե ժամանակ։ Գալիս եմ, չթողես, որ գնա։ Okay. Ես գնացի աղբերներ։ Ինչ ա եղել։ Բարսի աղջիկը կարոտել է։ Խոսքս լավի չէ, սրա վերջը հարսանիք առնել։ Կարգիշ էր, քիչ կխմեք, հոս անկերտը չխաղակ։ Ուղիչի վրա դուղջը բացեք։ Նայե։ Ոնց երևում է, սուրակ ես աստողացա։ Բարո շնորհակալ։ Դու հիմա պիտի ուրախությունից փայլեիր, խորտ մամա։ Ինչը դուրը չի գալիս։ Կներես, ապագա խորտ մամա։ Ես չեմ ուզում քեզ վիրավորել, բայց հենց հիմա ձեռդ քաշի ու գնա այստեղից։ Օյ կներեք։ Պապ, պղետ եմ։ Ինձ էլ էս խանդը։ Ասացի հենց հիմա ռադդ քաշի։ Օքեյ, գնում եմ։ Չեմ ուզում ջահելներին խանգարան։ Բարեկիշեր խորտ մամա։ Ես ամեն արդեն անտանելի եմ։ Բայց գիտես, տղես ինչ-որ տեղ ճիշտ էր։ Ես չեմ ուզում սենտիմենտալ բաներ ասեմ, բայց երևի սկսեմ սովորել։
բարի։ Բարի Լուիս։ Բայց ո՞նց է կաբլուկներով ճես։ Գժվել ես։ Ո՞նց ենք բաբարձրանալու։ Մի կերպ։ Այդ դու կարող ա։ Ես միշտ մարզվում եմ, քայլում եմ։ Ես էլ եմ մարզվում։ Չի երևում կներես։ Բայց ի՞նչ ես զարմանում։ Ես էլ եմ մարզում։ Ծնոտս, բանկա, ուտելու մրցույթ կա, դեպի մասնակցեմ, ծամեմ։ Է։ Ուհու։ Գնանք։ Մի րոպե։ Էս քեզ։ Բայ։ Մերսի։ Այ հիմա կարանք գնանք, բայց պիտի արագ քայլեն, գիտես, է։ Կդիմանաս։ Հա։ Ուհու։ Դե գնացինք ուրեմն։ Ան։ Անկա։ Ինչ։ Տնաշեն էս ինչ արագ ես քայլում։ Սկզբից պետք է մի քիչ դանդաղ քայլես, մկաններդ մինչև բացվի։ Դու միանգամից գազ ես տալի։ Ինչին։ Նեղվում ես։ Չէ, չեմ նեղվում։ Բայց ի՞նչ կա։ Արի։ Հա։ Դեն այ չփոշման ես։ Նենց շատ եմ ուզում փոշմանեմ, ազատ։ Այ Տեր Աստված։ Ընկելես պետք է քաշես։ Ազատ ջան։ Ես ի՞նչ տեսքա։ Ի՞նչ տեսքա։ Ոնց որ ես չեմ կարակի սամերկման կամ նացել դու։ Տենց ես չէ ասել։ Դու չես կարա։ Բայց ես կարամ, որտև ես իմ տունն ա։ Ուրեմն սրանից հետո ես էլ կանեմ, որտև ես էլ եմ ստեղ ապրում։ Ճիշտ է, դու հելևոր մնում ես ստեղ, հելևոր։ Հիմա ասնենք երեկվա քո արածին։ Ես պիտի հասկանայի, որ քուրը երբեք աղբոր դեմ չի գնա։ Այդ իմ սխալն էր։ Հիմա ուշադիր ինձ լսի։ Դու երեք վատացել էր, որովհետև ես անգերներիս հետ գնացել էի խամելու, մի խոսքով խանդել էիր, բան տենց գցել էիր մեջդ։ Հասկացար։ Հիմա ես տունն եմ, սաղ լավը, դու ինձ գժի պես սիրում ես, մի խոսքով հասկացար։ Քեզ երես եմ տվել։ Լսի, բայց դու ինչ ցինիկն ես։ Ու դու երեք այդ խանդից ելնելով տենց գժված։ Քեզ վատ է սպահ է, իսկ այսօր, քանի որ մենք ունեցել ենք բուրըն գիշեր, ամեն ինչ լավ է, դու երջանիկ ես, գիշտենք ներքև, կոֆե, պաչիկ, բան սենց մի խոսքով սեր մեր ու ինձ կճանապարհես օֆիս։ Էլ ինչ անեմ։ Այո, որ օֆիսից գամ, միասին կորոշենք։ Դու հոգեկան հիվանդ ես։ Կարևորը սիրում ես ինձ իշի։ Գժի պես։ Սերդ ուզում եմ զգամ, մի երբ որ անկան մեզանայում։ Իսկ որ մարդ չի լինում, կզսպես քեզ։ Ես հիմա եմ մի կերպ զսպում ինձ, որ քեզ չխեղտեմ։ Այո, որ գիշերը կողքս պարկած լինես, կարաս հանգիստ խեղտես։ Լսի, ես քո կողքին հաստատ չեմ պարկի։ Ասեմ, բայց ոնց որ լավ էլ հարմարվել ես, դուրդ գալիս ա։ Ինչը։ Հիմա կողնում քնելը։ Հա, շատ։ Այդ առաջի օրն էլ հասկացել եմ, նենց լավ էլ տեղավորվել ես։ Առաջին օրվանից է տեստվել, է տեղ էլ տեղավորվել եմ, ուրիշ ընտրություն ունեի։ Կյանքը մեզ միշտ մեծ ընտրություն ա տալիս։ Երկար եմ սպասելու։ Ինչին։ Դու հիմա ինչ պիտի անես։ Հա, վեր կնամ, լողանամ, ինձ կարգի բերեմ, դե քանի որ ես ես տանը կիսամերկ, չեմ կարող ման գալ, տենց մի երկու ժամ կտևի։ Մի րոպե ժամանակ ունես, մի րոպե ես ներքևը լինես, սերս։ Անպայման սերս։ Չլ հարմար է այս անկողինը։
Ինչ ես ես կան շուտ վերկացել։ Մի տեսակ կունաս չեր տոնում։ Պարզը։ Դու մտահոգ ես լարված, ես ասկանում եմ։ Այս դրամասին առայժմ չեմ մտածում, ու գիտես ինչ է։ Որովհետև ես համոզված եմ, որ դա շատ շուտ կանցնի։ Դե, նոր ընտանիք, իր խնդիրներով, հոգսերով, ասկանում եմ։ Երևի։ Ես չեմ ուզում քեզ տխուր տեսնել։ Ես ուզում եմ գալ տուն։ Դու ինչ ժպիտով դիմավորես։ Գնալ աշխատանքի, դու ինչ ժպիտով ճանապարհես։ Կարծում եմ, որ ես դրա իրավունքն ունեմ ու արժանի եմ։ Վարդին կխնդրեմ մի քանի օր մնա տանը, իսկ մենք արի գնանք Կանկուն, ինչ կասես։ Ես չեմ կարող երկրից դուրս գալ, երևի մոռացել ես, թող չունեմ։ Մենք հենց այսօր է դարձակելուց ենք։ Ոնց։ Ես հիմա կգնամ օֆիս, երկու ժամով գործեր ունեմ, հետո կգամ, կգնանք Վեգաս, այնտեղ կամուսնանանք ու հետ կգանք մեր հարաբերությունները կօրինականացնենք և դու թղթեր կունենաս։ Իսկ թե կուզես, մի երկու օր էլ կմնանք։ Վեգասում։ Հա, ինչ կլինի որ։ Ճիշտն ասած չեմ կարծում, որ հիմա ճիշտ է երեխեքին մենակ թողել ու բացի դա համուսնության հարցում էլ չեմ կարծում, որ ճիշտ է այսքան շտապելը։ Իսկ ես չեմ շտապում։ Մենք նորմալ հարաբերությունների մեջ ենք, ապրում ենք որպես ամուսիններ։ Մենք ընդամենը լուծում ենք քո տխտաբանական հարցերը։ Այնպես որ ես չեմ շտապում, դու այստեղ որտեղ ես տեսնում շտապելը։ Նելավ, ուրեմն սենց կանենք, ես հիմա գնում եմ օֆիս, երկու ժամից կգամ, դու պատրաստվի, կգամ ու կգնանք։ Ինչ օր էր, չէ՞։ Հա, լավ փող աշխատեց։ Հա, ճակը լավ շռայլա։ Մի ամսվա աշխատավարձից մի օրում աշխատեցի։ Ինձ են լիքը թիպ տվեց։ Իսկ դու ուզում ես գնաս։ Տեսար մեհերը ինչ ասեց։ Որ ճակի հետ խոսեմ, ճակին ասեմ։ Ու ասեցիր։ Ասեցի։ Ու ասեց մի գնա, մնա։ Հա, այլ ինչ կա։ Սոն որոշել եմ արդեն, հելիք բան չէ ասեցի, բայց այսօր դիմս կգրամ ու դուրս կգամ։ Չգիտեմ, ես քեզ ընդհանրապես չեմ հասկանում, բայց քո որոշումն է։ Այսօր շուտ պիտի գնանք ռեստորան։ Ինչի՞։ Մհերը քեզ չի ասել։ Ժողով է։ Ինչ ժողով։ Չգիտեմ։ Մհերը։ Ես ինչ անում ստեղ։ Հանգստանանք։ Ազատ, բան չենք քայլել, ասում եմ հանգստանանք։ Ասում եմ բան չենք քայլել։ Մենք հնարակ ես քայլում, սպիդոմետրս խփեց։ Քոտունը շինի։ Վերևից նայում եմ, արդեն գլուխս ֆռում անես, բարձրենք էլ։ Ազատ, կարաս չնվնվաս։
Արի քայլեն։ Արի։ Nothing. Արի ծույլի։ Այն կողմ ենք գնում։ Արի։ Լե ձերը դուր, ձերը դուր։ Ոչ մի տեղ չեն գնում, ես քարի մոտ հանգստանում եմ։ Չէ, ել չեմ ձգում։ Հլե նա ինչ փափուկ կարա։ Սենց փափուկ կար, հլե չէի տեսեն։ Լուրջ եմ ասում, սիո չեմ ձգում։ Ազատ։ Վեր կաց։ Գիտես թե հիմա ինչ տապակ ասում։ Ինչ է։ Մի հատ ենքո դրած դառը կոֆեն, քո թխած թխվածքով։ Լավա չասաց իրարի կողքս նստի, մի հատ էլ են հին տատիկների նասկիներից գործի։ Ես գործած նասկի չեմ հագնում։ Ուրեմն ազատ տղա, եթե հենց հիմա դու ստեղից վեր չկենաս, բերելու եմ այդ տատիկների կարած նասկիներից, հագցնելու եմ քեզ ու դրանով ես վազելու հետս։ Please։ Վեր կաց։ Չունես էլի հետս։ Չես ուզում գաս կողքս, երկու րոպե նստես։ Գիտես ինչի աշուն չդ կտրվում։ Գիտեմ։ Ու ինչից հա։ Գարի խաշլամից կարծում եմ։ Ապրես։ Ուրեմն վազում ենք։ Ասում եմ վազում ենք։ Ես սկի արագ քայլելուն համաձայն չեմ, ասում եմ վազում ենք։ Մի րոպե, չհասկացա, ինչի ես ինձ կանչել այդ դեպքում։ Ճիշտ ասած, ես գիտեի քայլելու ենք, խոսանք, այն հայերենով բարգա է։ Ճիշտ ո՞նց է։ Հա, ճեմել։ Կճեմենք մի քիչ։ Դու այդ բառը որտեղից գիտես ճեմել։ Կներես Ազատ ջան, բայց այդտեղ չեն ճեմում։ Արի բացառություն անենք էլի, այս անգամ հանգիստ, դանդաղ, sense քայլենք մեր համար, հա կլինի։ Ինչ անհետաքրքիր է քո հետ։ Բայց ասեմ, որ ուրիշները այդ կարծիքին չեն։ Ու ինչ կարծիքի են։ Անցյալ շաբաթ Պրավդա թերթում գրել էին, որ իմ հետ շատ հետաքրքիր է անցնում։ Անկեղծ։ Ինքի առաջ վազելը։ Կներես կյանքս։ Մի րոպե, ես քան կարողացա հագնվեմ։ Պաստորեն, ես ավելի շուտ կանեմ, քան դու կհագնվես։ Կապիկություն անել պետք չի, անկան տունը չի։ Ինչի՞ մենակ անկայի մոտ են կապիկություն անելու։ Հա դե, ոչ դիվանը, ոչ էլ ռեստորան մեզ հաստատ ծապ չեն տա։ Ես պետքա խանութ գնամ։ Դու ասա ինչա պետք, ես կառնեմ։ Անհրաժեշտ բաներ։ Հասկացա, ասա ես կառնեմ։ Չէ։ Դենք խիստ անձնական են։ Մենք իրարից թաքցնելու բան ունենք, ինչի՞։ Նույն անկողնում ենք քնում։ Լսի, դրանք աղջիկական բաներ են։ Անպայման պետք է ասեմ, թե կհասկանաս։ Դե Անդոյի հետ կգնաս ուրեմն։ Անդոյի հետ եմ խանութ գնալու։ Ինչի՞ հետ եմ ուզում գնալ։ Չէ։ Ես մենակ եմ ուզում գնալ։ Այդ տարբերակը մտքիցդ հանի։ Այդ դեպքում մեկ է։ Շատ լավ։ Ոնց հասկացա, ես ես տնից դուրս չեմ կարա գա։ Ճիշտ էլ հասկացել ես։ Կարամ գոնե քրոջը զանգեմ։ Կգամ կզանգենք։ Խանութում էլ կկորեմ։ Մեկա բան չի կարա ասի։ Ալո։ Ո՞նց ես գայ ջան։ Ջորջ։ Նեն զարմացար ոնց էր չգիտեր որ զանգել էի։ Ասել էի չէ որ կզանգեմ։ Ասել էիր։ Գիտես չեմ ամբողջ գիշեր չեմ քնել։ Ինչի։ Դե քո մասին էի մտածում։ Մտքիցս դուրս չէր գալի։ Ինչի։ Դե երեք շատ տխուր էիր մտքերով։ Չնայես ոնց որ այսօր էլ նույննա։ Լավ դու ասա տեսնեմ ոնց ենք անում, երբ ենք հանդիպում։ Ես չեմ կարող այսօր։ Սկսվես, շեղավ տենց բաներ, ինչ ժամ ասա։ Ես իրոք չեմ կարող, Վեգաս եմ գնում երկու ժամից։ Ահա, դե շատ չկրվես։ Ես խաղալու չեմ գնում։ Բա։ Գործ ունեմ,
Լավ, դե ինձ ասա, տեսնեմ երբ ես գալիս ու երբ կարամ քեզ տեսնեմ։ Վաղը։ Թե ասա, ով ամի օրով եք ես գնում։ Բայց լավ, ուրեմն վաղը կհանդիպենք։ Պայմանավորվեցինք։ Հա, բայց ու վաղուց էստեղ։ Վեգաս եք գնում։ Հա։ Պապայի հետ հետաքրքիր չի։ Ինքը տենց կայֆեր չի սիրում։ Թե ասա գնում ես Վեգաս, ինչ անես, եթե ապարատից վախում ես։ Մենք խաղալու չենք գնում։ Այդ մենքը լավներ գիտես, բա ուրեմն ինչի համար է գնում։ Ուղակի։ Հյուրանոցներ ստեղ էլ շատ կան, ուղակի գնալու համար։ Չնայած Վեգասի հյուրանոցները թույն են, բայց դա ձեռը չի գնա, ասոլ եմ չէ քծի բա։ Դու վաբշե իրա կշած ավտոն տեսել ես։ Ինձ դուր չի գալիս, որ դու պապա այդ մասին տենց ես խոսում։ Լսի, ասում եմ քծի բա, քանի շուտ է վատ կողմերը ասում եմ, որ հետո գլխիդ չտաս։ Բայց ես այդպես չեմ, ես լրիվ ուրիշ եմ, համը ես շռել տղա եմ։ Սաշ, ինչի ես այդքան չարացած։ Ո՞նդ եմ։ Հասկացար։ Որ մի քիչ մեր տանը ապրես, կհասկանաս։ Կոֆե խմում ես, խորտ մայր։ Չէ, ես արդեն խմել եմ։ Մենակ ես թողում ինձ։ Կսարքեմ քեզ համար։ Օ, ինչ մեծ պատի։ Կթողես անցնեմ։ Անցի։ Բարի օր։ Հասկանում ես չէ, որ ես հանդիպում առաջինը քեզ ավենաս։ Լիքը հարցեր են առաջացել։ Ինչ հարցեր։ Հարցեր։ Դուրս է գալի քեզ օգնելով, ես հելնում եմ իմ հին կլիենտների դեմ։ Արժի տենց խաղեր խաղամ։ Ես քեզ արդեն ասել եմ, շուկան ինձանով եմ անելու։ Դուրս է գալիս, որ շուկայում միակ գինտելադրողը լինելու եք երկուսով։ Այդ ձև չի։ Ես չլնեմ ջեքը ուրիշ կլիենտ կգտնի։ Այս փոջուր կրոկ չի։ Մտածի, որ ուզենաս կլինի։ Եկա քեզ ասեմ, որ մոռանում եք այս խոսակցության մասին։ Դու ինձ բան չես ասել, ես ոչ մի բան չեմ լսել։ Սենցա գոնե զագարի կրամ կբերի։ Դու չես սա սևանալու եմ։ Ախ, շատ ես զարգացել, փոխվել ես։ Բնականաբար։ Առաջ նորմալ կյանքի աղջիկ էիր։ Համ էլ լավ տորտ մորթ էիր թխում։ Երկում էիր։ Հացավ ասում, որ հիմա չեմ երկում։ Էլի երկում ես։ Երկում եմ։ Կարաս մի հատ երկես։ Ստեղ։ Եթե հիմա երկելով էս սարը բարձրացար, շնչառությունը թերիքեց, խոսք եմ տալի, ինչ ասես կանեմ, կքայլեմ, կվազեմ։ Հարց չկա։ Արագ թե դանդաղ։ Արագ։ Միշկա։ Այդ կարող է վերազես։ Ապե գործեր ունեմ։ Ինչ է ավել եք, տենց որ գնացիր։ Տում։ Բա հիմա ինչ էր եղե։ Հեջ աղպերս, մերին որոշել էր անկային սաղ պատմեր։ Ու։ Ու հասցրեցի։ Այս հի եկարը տեվելու։ Մի հատ գագոյի պահը աղպերս, կհասկանամ, տենամ ինչ եմ անում, ես էլ արդեն իմ վրա ազդում։ Լավ, ես էլ եմ։ Ուր ես գնում։ Եթեմ զբաղվեմ մի քիչ ապեր։ Հիմա ում ես բռնե։ Պարզվում է մեր ռեստորանում կարգին տեսականի աշխատում։ Եթե մի քիչ զբաղվեմ, չէ մանդրի ստերտեր եմ դառնում։ Բա անրից ինչ կա։ Օքեյ, ասա, փակվում է։ Thank you.
Օրեն կասես, որ ես 2 րոպեից պատրաստ կլինեմ, օքեյ? Լավ. Այն էլ ոնց պատրաստ կլինեմ. Մի կողմ անցի. Անցի? Ինչից ես նեղվում? Ասեցի քեզ այն կողմ գնա, որ ես անցնեմ. Վախում ես ինձ կպնես խորտ, մամա. Դիանի դու ունենց մաքուր մարդ ես էլի։ Չափերդ շատ ես անցնում, գիտես։ Պապատ ճիշտ է անում, որ քեզ հետը տենց հավարվում։ Դո չէ, հա։ Լսի, դու քեզ ինձ հետ ճիշտ պահի։ Սա ընդամենը որպես կուշացում։ Դզում ես դու ինձ խորտ, մամա։ Ես ով էր ասում աշկերդ փագ երկեիր։ Լավ չես։ Այ որ աշկերդ փագ երկաշներ, հիմա ցտեղ լոշվար։ Սպասի, համի վարյան, ցավում ա։ Սպասի, դուր ջարի օգնեմ։ Չէ, շնորհակալություն, ոնց ես օգնելու։ Սենց ոնց որ կերկեմ։ Կներես, բայց չէ, մերսի։ Չես վստահում, չեմ հասկանում։ Իհարկե ոչ, իհարկե չեմ վստահում։ Դու հազիվ ես քայլում, որ մնաց միատեն ինձ գրկած քեզ քայլացնես։ Ոնց ես իջացնելու։ Շատ մեծ պատասխանատվությամբ եմ իջացնելու։ Ընկերոջս քուրն ես, պատկերացնում ես, հիմա ես քեզ իջացնելուց միամիտ գցեմ գորի ինձ իշկանի։ Կլինի քիչ ծիծաղաս, ու ինձ օգնես, եթե ամբեմ քո ուսին, կլինի տենց։ Դուր ձեր։ Այ որ ախպերը չի թողում երկես։ Այս հրա համար չի թողում երկես։ Բայց ով ասում, որ աղբերս չի թողում, որ ես երկեմ։ Համեն մենք դրա մասին չենք խոսացել կողմը։ Համեն գորը գնացել էր այսօր վիրակապը փոխելու։ Ադե շատ դավախ։ Այդ չեր եղել։ Ինչ էր եղել։ Դե վերքը։ Հա, կրակել էր։ Ով էր կրակել։ Ով էր կրակել։ Դու նոր ասեցիր։ Հա, չէ, կրակել, ասում եմ, որ գորը վիրակապը հանի, կգնանք որսի կրակելու էլի։ Ուզում ես քեզ մի օր տանեմ հետս որսի։ Չէ, մերսի, լավ։ Այդ ժամանակ պիտի տենաս իսկական ազատին։ Կներես, բայց ես այսօր իսկական ազատին տեսա, ոչ կարմիր քայլեր, ոչ կարմիր վազեր։ Այ հիմա տես վազելը որնա։ Ինչ ես անում, թող։ Արդեն 60-ից ավել չեմ բացում, գնացինք։ Հոպա։ Երբ է գալու Ջակը։ Հիմա։ Չգիտես ինչ ա ուզում ասի։ Չէ։ Ասենք կարան չէ ձևացնենք, որ ոչ մի բան չկա։ Ես չեմ ձևացնում երբեք։ Էս ի՞նչ ա։ Էն ի՞նչ պետք ա։ Ինչ-որ պետք ա սաղ ստեղա։ Այսինքն։ Կներես կյանքս, բայց մենք խանութ չենք արա միասին գնանք։ Բայց դու ասել էիր, որ… Եմ իմ ուրացի, որ միևնույն ժամանակ մենք չենք կարա լինենք համ Մեղրամսում, համ էլ հայտնվենք ստեղ խանութում։ Ինչի։ Լավ բան չեղավ։ Բայց բախտդ բերելը, շորել եմ բերել իքը։ Հավտույս մեջ ա։ Նեց որ ընտրության հնարավորությունը շատ մեծ ա։ Ես հելը
Կարծում եմ, որ մի քիչ կմտածես ասածներից շուրջ։ Իմ ասածը վերջնական է։ Գիտես, չեմ սիրում, երբ ինձ վերջնական պատասխան են տալիս։ Հետաքրքիր է, խես իրանց դեմելու է։ Սենց ասեմ, անձնական թշնամանք։ Հասկացա, դե բռնած այդ գործում քեզ հաջողություն։ Իչացրու էլի։ Հիմա չեմ կարա իչացնեմ, հասնենք մեքենայի մոտ, մեծ հաճույքով կիչացնեմ։ Մերսի։ Ոտդ ոնց է։ Սովմա, բայց ավտոյիս մեծ սարասնուս սպրելն է, որ գնանք կանեմ կանցնի։ Հասնային դես տարածքում լավ է գրված աղջիկ ես, հա։ Հա, ես այստեղը շատ եմ գալի, ու այստեղերում տենց բաները շատ են լինում։ Այ դրա տեղը, կարանք ուրիշ տեղ գնանք, որ սեր բան չլիներ։ Չէ, ես ուզում եմ տուն գնամ, սորի։ Գոնե գնանք մի կտոր հաց ուտենք։ Ազատ, ոտքը ցավում է, ուզում եմ գնամ տուն սառած դնեմ։ Բժշկի տանեմ։ Չէ, մերսի, ես գիտեմ ինչ անեմ, որ անցնեմ։ Ուրեմն սենց եք պայմանավորում, ես իմ մեքենայով քեզ կտանեմ, հետո կգամ քո մեքենան կվերցնեմ։ Օքեյ։ Հոպա։ Բայց այդ օգնի մա։ Հա, ազատ հարդություն։ Դոր ձերը դեր։ Սենց կարաս կայլ ես։ Չգիտեմ։ Արի, արի լավ գրկեն տանը։ Սյովին մենք հիվանդանոց։ Չէ։ Դու չգիտես։ Էլ ավելի արի չգնանք էլի հիվանդանոց։ Էլ չենք շարունակում, ես անգամ ես եմ որոշում։ Դուք ընկերներով ինչ նմանակ իրար։ Էտա։ Մոխուտ։